Սերբերը մի հատ պատրիարք ունեին, Պավլե պատրիարք, լսել եք, սուրբ մարդ էր, 99 տարեկանում մահացավ։ Ինքը երկար տարիներ Կոսովոյի եպիսկոպոս էր եղել, Կոսովոյի առաջնորդ։ Կոսովոն կորցրի։ Շատ նման ենք։ Պռոտախոս, իրանց մասին մեծ կարծիք ունեցող, բայց գոնե մեզնից ավելի մեծ երկիր ունեն։ Գոնե այս պահով նույնիսկ դեռ մեզնից ավելի մեծ երկիր։ Հիմա մի սերբ հարցնում է, ասում է, Սրբազան, ասում է, ինչի մենք ուղղափառ քրիստոնյա ժողովուրդ, ալբանացիները մուսուլման, ինչի են նրանք, հեսա Կոսովը վերցնում են ձեռներիցս, հեսա Ղարաբաղը վերցնում են ձեռներիցս այս թուրքերը։ Ինչի է թույլ տալիս Աստված։ Մարդը ի՞նչ է պատասխանում։ Ասում է, սիրելիներս, եթե ասում է ալբանուհին 7 զավակ է ունենում, իսկ սերբուհին 7 անգամ աբորտ է անում, ո՞վ է, որ Աստծո կամքը կատարում է։ Ո՞վ է, որ Աստծո կամքը կատարում։ Աստծո կամքը բոլորի համար մեկ է, թուրքի համար էլ է մեկ, հայի համար էլ է մեկ։ Աստված չի ասում թուրք, դու աբորտ արա, հայ դու բազմացի։ Ասում է, երկուսն էլ բազմացեք։ Հիմա ո՞վ է կատարում։ Ալբանուհին։ Երկրորդ, եթե ալբանուհին 7 երեխա է բերում, իսկ սերբուհին 0, ո՞ւմ է հողը պետք։ Հողը ո՞ւմ է պետք։